հրավիրվում է ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավի ընթացքի։ Այքե զուգադիպություն, նորից ԱԺ ընտրություն, երկում պարում են բոլ-բոլ, ով ունի կոնե մեկ դահոլ, կոն դնողներ էլ չկան, կասի Ամեն Դալակյան, տեղ Սամվելն էլ փող չունի, բայց հասնող ընկեր ունի, եկավ երկես Դոմինգոն, կարգագոն չկագագոն, եկավ դրայվ հավակնորդը, դրայվը մնաց կոկորդը, եկավ տարոնն ու մնաց, մաշտոցը մնաց զարմացած, ունենք լիկը ձեր բերում, շատ բոլոլոլոլորդերում։ Դա մեր գործը չէ, հինք հազար լոցը քիչ է, դա մեր գործը չէ, հինք հազարը հեշ քիչ չէ, ումա պետք է հինք հազարը, ինչի համարա պետ, մեզ պետ չի, մեկ սաղս հարուս նորմալ մարդիկ է, հելանք վերև թեքվան կաչ, մի համի տարանք բարգավաչ, հետո չէ մի հոտ առանք, օրինաց երկիր տարանք, դեմ կնտունեցին կլացկան ու տարանք տաշտակ ծագան, քննադատեցին մեզ խիստ, նյերանք տարանք կոմունիս, սարեր շարժել ուզեցինք, ռադիկուլի ձեր բերեցինք, հողեց մեզ քերի ռապիդ, սարերի քամու կայֆի, մնաց լոկ մի նպատակ, կշվեմ մտնեմ ուղի հակ, պայկար, պայկար միջև վերջ, երկիր տարեցին հակ պեջ, դա մեր գործը չէ, տաս հազար նոցը քիչ է, դա մեր գործը չէ, ընտրությունը կատակ չէ,